Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, բարև ձեզ հարգելի հետևորդներ, այսօր 2023 թվականի հուլիսի 27-ն է, գտնվում եմ Լճաշեն գյուղի բարձրադիր վայրերում, սարերում, 3 մադինայից տեղափոխվել եմ այստեղ, մադինայում վերքը ավարտվեց, Եվ այստեղ մի չքնախ հրաշալի բնություն կա։ Շատ կանաչ, ամեն ինչ ծաղկած, անծայրածիր դաշտեր կան այստեղ։ Եվ հույս ունեմ, որ այստեղ պետք է նորմալ շարունակվի բերքը, ադինայի շարունակությունը։ Եթե ուշադիր նայեք, հեռվում երևում է Լճաշեն գյուղը, Լճաշեն գյուղի հետնամասում երևում է Սևան քաղաքը, երևում է Սևանա լիճը, երևում է Սևանի թերակղզին։ Առայժմ այսքանը, նոր տեղեկությունների մասին հանդես կգամ առանձին տեսանյութով։